բացի փայտեք, 202-րդ հոդվածի Կարող եմ ներկայացնել ԵԽՏՎ-ին, որ այսօր ըստ էության Արմեն Գեորգյանին առաջադրվեց նոր մեղադրանք, առանց անձեռնմխելիության բան հաղթահարել։ Պարոն Գեորգյան, ախր նույն բանը դուք Չէ, նույն բանը։ Հիմա ես ձեզ մի տարի առաջ Իրական հետապ ունենք, Ես ձեզ մի տարի Տեսեք, առաջ այս հարցը տվել եմ։ իրավաբանության մեջ յուրաքանչյուր բառը կարևոր է, յուրաքանչյուր տառը կարևոր է։ Ձեր նկատմամբ քրեական հետապնդումը սկսվել է 2018 թվականին։ Ինչ կա, ինչ վերացվել, հարգելի դատարան։ Չի Ես մի քիչ վերացվել, առաջ ասեցի, չի վերացվել, պարոն Դատախազությունը անցած տարի քրեական հետապնդում հարուցած պայմաններում նույն փաստական հանգամանքների պարագայում գալիս է Ազգային ժողով մեկ այլ պատգամավորին լրացուցիչ մեղադրանք առաջադրելու, նոր մեղադրանք, նոր հոդված առաջադրելու պարագայում անձեռնմխելիության հարց քննարկելու։ Հիմա դուք ինձ ասում եք, դատավարությունը սկսվել է 2018։ Ես էլ ասում եմ, 2021 թվականին, երբ որ ես դարձել եմ Ազգային ժողովի պատգամավոր, 307 մեկ հոդված քրեական օրենսգրքում չի եղել, ես էլ այդ հոդվածով դատապարտված չեմ եղել։ Հիմա նորից եմ հարց տալիս։ Ես այս մի տարի առաջ ձեզ այս հարցը տվել եմ։ Ասեցի, եթե դուք հիմա հաստատեք դատախազի որոշումը, համարում եք, որ նոր մեղադրանք առաջադրվելու, որովհետև կա անձեռնմխելիության խնդիր։ Դուք ասեցիք, այո, դա համարվել է, որ ես հիմա դա եմ ուզում արձանագրեմ, որ այսօր, փաստորեն հունվարի 16-ին, ըստ էության առաջադրվեց նոր մեղադրանք Արմեն Գեորգյանին, առանց անձեռնմխելիության հարցը հաղթահարելու։ Շնորհակալ։